Եվ Հայաստան խմբակցության աջակմամո որը ջկինեմի անհիշելի ժամանակներից եղել է փոխվարչապետ ամենաբարձրը այստեղից այդ ես հրաπαրակումը ամենզել ասումա դուք բաժանում եք սեվ սպիտակն էի բայց դուք եք էս էս ի՞նչ է ըստ սեվ սպիտակի բաժանելը սա իբոր դուք ձեր երեխեքը Լոնդոններում չգիտեմ որտեղ կրծություններ է կստացե Իսկ այս կան մարտիկ, որոնք դու դու, դու կամպիոններից հազար ներողություն, ժեխեի կանվանում։ Այդ մարտիկ դրսոց գնալու հնարավորություն չեն ունեցել, որտեվ սեվ են եղել։ Իսկ դուք սպիտակ։ Հիմա ընանք մեսեկելեն ասում են դուք սեվ սպիտակի եք բաժանում։ Եթե նույնիսկ մենք սեվ սպիտակի բաժանում ենք, մենք ուրիշ ման ենք ասում ասում եք չհամարցակվեք, ես մարդկանց վերաբերվեք որպես ցեվերի։ Եվ մենք հրավիրում ենք բոլորին եկեք սպիտակացնենք դաշտը։ 500 դպրոց մանկապարտեզ կառուցենք, 300 դպրոց, 1400 դպրոցում լաբորատորիա ստեղծենք, բարձրագույն ուսումնական կրթական համակարգըoverline փոխենք, լավացնենք։ Ինչն է շարունակում են դավաճան հողատու դավաճան հողատու։ Կարծում եմ պարոն Կոնջորյանը շատ մաչելի ձևով բացատրեց ով ինչու եւ ինչպես է դավաճան եւ հողատու։ Միապել ասում են, ինչի է դավաճան ասում։ Բայց ական դավաճան եք ասել, ական դավաճան եք ասել, այդ բառը արդեն շատ հանրամաչելի բառ է դարձել։ Բայց դուք այդքան հեշտությամբ օգտագործում եք այդ բառը, ինչի՞ հետ մտածում որ ձեր נקտմամբ ընդորում հիմնավոր կարա օգտագործվի մենք առաջարկել ենք ես կառավարության նիստում խմբակցությունը քաղաքացիական պայմանագրի հենց առաջին օրից առաջարկել է եկեք այդ դիսկուրսից դուրս գանք եւ զբաղվենք կոնկրետ գործով եւ կոնկրետ օրակարգով այնուամենայնիվ ծրագրի մասին ըստեղության ծրագրի վերաբերյալ հնչել է մեկ առարկայական քննադատություն այդ քննադատությունը վերաբերվում է ցրագրի հետևյալ հատվածին Իրավունքի գերակայությունը օրենքի առաջ բոլոր մարդկանց հավասարությունը հանցավորության այդ թվում կոռուպցիայի դեմ արդյունավետ պայքարը ներքին անվտանգության ապահովման կարևոր գործոն են այս նախադասությունը չի քննադատվել հաջորդնա քննադատվել անկախ եւ հանրային վստահություն վայելող դատական համակարգը Արցունավետ եւ ворակյալ նախաքննությունը հարային վստահություն վայելող դատախազությունը ժամանակակից շարժunak ու արհեստավարջ ըստ ըստիկանությունը պիտի ապաօվեն կառավարության ժողովրդից ստացած մանդատի իրագործումը։ Սա megenնաբանվում է որ կառավարությունն ասում է որ պիտի դատական համակարգը ենթարկվի կառավարությանը։ Ոչ դա դա չի նշանակում։ Ժողովրդը քաղաքական Իս կամքը երկրում արթարություն, օրինականություն, արդարադատություն հաստատելու արտահայտել է քաղաքացական պայմանագրի կուսակցությունը եւ կառավարությունը ձայն տալով։ Կառավարությունը արդարադատություն իրականացնելու մանդատ եւ լիազորություն ունի։ Բայց այն համակարգերը, որոնք ունեն այս մարդկանց ուղերձը, պետքա լսեն։ Եվ ոչ թե ես առի թեմա ունեցել, ասում են դատական իշխանությունը անկախ է այո դատական իշխանությունը անկախ է բայց Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը ասում է Հայաստանի Հանրապետության իշխանությունը պատկանում է ժողովրդին եւ հետեւաբար բոլոր իշխանությունները պետքա որևէ օրգանական կապ ունենան ժողովրդի հետ ի՞նչ կարող ժողովրդի հետ օրգանական կապ չունեցող որևէ իշխանություն լինի դատական լինի որևէ իշխանություն Եվ մենք ասում ենք ժողովրդական ընտրության ժամանակ արտահետել է օրենքի եւ իրավունքի դիկտատուրա, այո, հաստատելու իր կամքը։ Կառավարությունը դա անելու օրենzdրական լիազորություն ունի։ Հարգելի դատարաններ, հարգելի դատաիրավական համակարգ, դուք դա պետք է անեք, որովհետեւ մենք դա ո՞նց անենք։ Այո, եղեք անկախ, եղեք օրինական, բայց անկախ Ինչ նպատակ իրագործելու համար։ Իհարկե, օրենքի եւ իրավունքի ղերակայությունը հաստատելու, տվյալ դեպքում այո, օրենքի եւ իրավունքի դիկտատուրա հաստատելու։ Այո, ընտրովի արդարադատություն ճիրականացնելու կամ ընտրովի չարտարադատություն ճիրականացնելու։ Եվ ես ընտրությունները իվերջո նաեւ այս կոնտեքստն են ունեցել եւ ժորթը նաեւ այդ հարցը նաեւ ժորթը իր քաղաքական կամքը արտահայտել է։ Եվ այո բոլոր իրավապահ մարմինները պետք է այդ կամքի արտահայտողը դառնան Հայաստանի Հանրապետության սահմանդրության օրենքներով ս համանվա ձևերով Իսկ այս ձևակերպում նրա մասին է որ կառավարությունը այդ այդ լիազորությունը ունի եւ այո իհարկե պետք է դատա իրավական համակարգի բարեփոխումների միջոցով մենք կարողանանք այդ խնդիրը լուծել Հարգելի գործընկերներ Ես այնու ամենայնին ուզում եմ ավարտել հենց այնտեղից, ինչով սկսել եմ։ Եվ մեզ համար հայո ակնհայտ է, որ մեր երկիրը այսօր կանգնած է լրջագույն մարտահրավերների առաջ, եւ այդ մարտահրավերները ներքին չեն, մենք չունենք ոչ մի ներքին մարտահրավեր, մենք մեր բոլոր մարտահրավերները արտաքին են։ Եվ մենք պետք է կոնսոլիդացնենք մեր հանրությանը խաղաղության օրակարքի շուրջ։ Պետք է զարգացնենք այդ օրակարքը, պետք է կարողանանք ապաշխանել այդ օրակարքը։ Եվ այս օրակարքի դրան համանունությամբ պետք է ապահովենք Հայաստանի Հանրապետության կայուն զարգացումը, Հայաստանի Հանրապետության եւ Արցախի հանրապետության անվտանգությունը։ Եվ Ղարակածիների երջանկությունը։ Սա այն մանդատն է, որ ժողովուրդը տվել է մեզ, եւ մենք այս մանդատը պետք է իրագործենք, պարտավոր ենք իրագործել։ Եվ Ազգային ժողովի առաջին նստաշրջանն է այսօր ամփոփվում, եւ ես ուզում եմ տرقնել եւ ավելի ճիշտ երկրորդ էլ այն խոսքերը, որ այս ամբիոնից արել են Ազգային ժողովի նախագահը, Ղարակածական պայմանագիր համբակցության ռեկավարը եւ ինչի մասին ես խոսել եմ ոչ ազգային ժողովի ամբիոնից եւ ինչի մասին մենք խոսել ենք կառավարության ծրագրում ապելության խոսքից հարգանքը արժանապատվությունը նվաստացնող եւ վիրավորական խոսույթից ձերց միջավայրի ձևավորումը եւ այդ միջավայրի ձևավորման արդյունքում այդ միջավայրում Հայաստանի Հանրապետության զարգացման օրակարգը սпасարկելը, այդ օրակարգի շուրջ ազգային միասնություն ձևավորելը եւ լավագույն ներուժը մեր ժողովրդի ու պետության այս օրակարգի շուրջ համախմբելը մեզ համար կարևոր առաջնայինություն է Եվ ես կրկին այս օրակարքի սպասարկման շուրջ ուզում եմ համագործակցության ձեռք մեկնել խորտանական եւ արտախորտանական բոլոր ուժերին։ Եվ մենք պատրաստ ենք գործել ըստ այս